Վահանավանքի հոգևոր հովիվ Տեր Ավետիք քահանա Մարտիրոսյանը ֆեյսբուքյան իր էջում հետաքրքիր գրառում է կատարել, որով տեղեկացնում է մեր ժողովրդին, թե իրականում ինչ է նշանակում Փաշինյանի ձեռքի շարժումը, որն ամեն առավոտ բարի լույսի հետ մեկտեղ նա ուղղում է հայ ժողովրդին իբրև սրտիկներ։ Տեր Ավետիք քահանան գրում է. «Սա սրտիկի նշան չէ, սա կիսալուսնի նշան է։ Երկու կիսալուսին, մեկ կիսալուսին հավասար է Թուրքիա, երկրորդ կիսալուսին՝ մյուս թուրքական պետությունները»։ Նկարում քեմալական Աթաթուրքի գաղափարախոսության կրողն է՝ Քեմալ Քըլըչ Դարօղլուն և Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռը զբաղեցնող Փաշօղլին։ Ով ականջ ունի, թող լսի, թրիփը վկա։ Հոգևոր հովիվը փաստերը համադրելով զգուշացնում է իր ժողովրդին, թե իրականում ինչի հետ գործ ունենք։ ՔՊ-ականներին խիստ անհանգստացրել է Տեր Ավետիք քահանայի այս դիպուկ գրառումը, ու Facebook սոցիալական ցանցում նրանք սկսել են վիրավորական արտահայտություններով գրառումներ անել հայտնի հոգևորականի հասցեին։ Բայց սա դեռ բոլորը չէ։ Անգամ սպառնալիքներ են հնչեցնում, թե բա գնալու ենք, տեսնենք հոգևորականին։ Նաև կոչեր են հնչեցնում, թե նման հոգևորականները պետք է լքեն մեր սրբավայրերը։ ՔՊ-ն իրոք անցել է բոլոր սահմանները։ Նիկոլի աղանդավորների պայքարը հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ շարունակվում է։